Վերջերս շատ խոսվում է այն մասին, որ կառավարությունը ռեֆորմները չի անում անհրաժեշտ արագությամբ։ Ընդհանրապես ես մի այսպիսի տպավորություն ունեմ 1990-ականներից, որտեղ որի քաղաքական կյանքը որպես լրագրող ես շատ ակտիվորեն լուսաբանել եմ։ Եվ իմ տպավորությունը եւ կարծիքն այն է, որ արագ ռեֆորմներ նշանակում են ծախողված ռեֆորմներ։ 90-ականների սկզբին ես իմ աչքի առաջ եւ իմ հոդվածներում են արտահայտված, թե մի քանի պարզապես փայլուն եւ ստրատեգիական նշանակության ռեֆորմներ ինչու են ծախողվել, ինչպես են ծախողվել, միայն այն պատճառով, որ նրանց հեղինակները որոշել են եւ ցանկացել են ժամ առաջ դա ներդնել Հայաստանի Հանրապետությունը։ Եվ այդ ռեֆորմները մինչև այսօր իրականություն չեն, եւ մինչև այսօր Հայաստանի Հանրապետությունը կրում է այդ ռեֆորմների տեղի չունենալու ծանր, ծանրագույն հետևանքները։ Եվ եթե այս առումով նայենք, այդ քննադատությունը հիմնավոր է, բայց ոչ թե որպես քննադատություն, այլ որպես աշխարհայացքային ընկալում։ Ես ուզում եմ անկեղծ խոստովանել, որ մեր քաղաքական թիմը այո այդպիսի նկատառում եւ միտում ունի, եւ այդ միտումը մի անգամ շատ փայլուն ձևով ձևակերպել է ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը իր հարցազրույցներից մեկում, ասելով, որ արագը դանդաղն է, բայց առանց ընդհատումների։ Այսինքն շատ կարևոր է չշտապել, ափալ-թափալ գործողություններ չանել։